զարգացման հիմնական գերակայությունները, որոնք են հողային բարեփոխումները, արտահանման դիվերսիֆիկացումը, առևտրայնացումը և ավելացված արժեքի ստեղծումը, տեխնոլոգիական արդիականացումը և նորարարությունը, մարդկային կարողությունների և հմտությունների զարգացումը։ Վերոնշյալ գերակայությունների զբոխում են մի շարք առաջնահերթությունների սահմանումը և դրանցից ելնելով որոշակի միջոցառումների մշակումը։ Որպես հիմնական առաջնահերթություններ են դիտարկել բարձրացնել գյուղատնտեսության ոլորտի մրցունակությունը և արդյունավետությունը, ապահովել սննդամթերքի անվտանգությունը, բարելավել պայմանային անվտանգությունը և սնուցումը, զարգացնել տեղական շուկաները և ավելացնել արտահանման հնարավորությունները, զարգացնել մարդկային և ինստիտուցիոնալ կարողությունները, աջակցել գյուղական համայնքների զարգացմանը և խթանել թվային գյուղատնտեսության և նորարարական լուծումներով գյուղատնտեսության զարգացմանը։ Այս առումով, ընդհանուր առմամբ, այս 7 առաջնահերթությունների շրջանակում մշակվել են շուրջ 90 միջոցառումներ, որոնցից առանձնացվել են առաջիկա 3 տարիների համար շուրջ 24 միջոցառումները, կազմվել են առանձին յուրաքանչյուր միջոցառման համար միջոցառումների պլան, գնահատվել են առանձին տարիների շրջանակում այդ միջոցառումների համար անհրաժեշտ ռեսուրսները, որոնք կցված են մեր ռազմավարության հավելված 2-ում։ Ընդհանուր առմամբ ռազմավարության արդյունքները կարող են դիտարկել 3 ժամանակահատվածի, որ կարող են տեսնել, դրանք են կարճատև 1-ից մինչև 1.5 տարի, միջին տևողության 3-ից 5 տարի և երկարատև 5-ից 10 տարի։ Ընդհանուր առմամբ դիտարկելով կարող ենք ասել, որ ռազմավարությունը իրենից ենթադրում է որոշակի արդյունքների, որոնք մենք ամբողջ ներկայացրել ենք մեր ռազմավարության հիմնական արդյունքային ցուցանիշներին։ Գյուղական համայնքներում հիմնականում օրինակ ընտանիքներում երեխաները օգտվում են, չէ՞, ծնողները նորագործության ոլորտում, անասնապահության ոլորտում փորձ կատարել, օրինակ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը առաջարկել, օրինակ դասագրքերում ավելացնել այդ ոլորտներին վերաբերող ինչ որ խոսեցիք իրազեկումից, օրինակ ինչպես այդ բույսը մշակել կամ ինչպես այս կենթանուն պահել դասընթացների միջոցով թեկուզ նկատի։ Մենք այդպիսի պիլոտային ծրագիր ենք հիմա իրականացնում, չգիտեմ տեսել եք, չեք տեսել, մեր կայքում արդեն կար այդպիսի մի քանի ռեպորտաժներ ունենք, ՖԱՕ-ի հետ միասին ծրագիր ենք մշակել գյուղական համայնքների 11-րդ, 12-րդ դասարանների աշակերտների համար, որպեսզի ունենք մոտարապես 12 պրեզենտացիա, 12 ժամվա համար, որ ինչ-որ պարբերությամբ այդ համայնքները գալու են մեր մասնագետները, ՖԱՕ-ի մասնագետները են սկզբում լինելու, հետո լինելու են մեր վարչության մասնագետները, հետո երևի եթե դպրոցի մասնագետները կարողանանք իրանց վերապատասխանենք, իրենք այդ դասընթացները ֆակուլտատիվ ձևով անցկացնելու են այդ երեխաների համար, 11-րդ, 12-րդ դասարանների համար, որպեսզի հասկացնեն, թե ինչպիսին 21-րդ դարի գյուղատնտեսությունը։ Իսկ կոնկրետ ո՞ր ոլորտների վրա է կենտրոնացումը եղել։ Այս առաջի մի երկու դասընթացը, որ գնացել է, դա հիմնականում թվային գյուղատնտեսության մասին է, որպեսզի շահագրգրենք, հետաքրքրենք երեխաներին, ու տարբեր ոլորտներ կա, կա անասնապահություն, կա գյուղատնտեսություն, վերամշակում, ինչքան որ ես հիշում եմ։